Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Հիվանդություններն ու փորձությունները աստվածային նախախնամության այն առաջնահերթ դեղամիջոցներն են, որոնց միջոցով Աստված փորձում է մեր մեջ վերականգնել իր պատկերը։ Աստված մեզ թույլ է տալիս ընկնել հիվանդությունների, փորձությունների մեջ, որպեսզի մենք հասկանանք մեր սխալ ընթացքը։ Ինչպես անձրևն է թափում երկրի հողի վրա, սերմերը ծլում են, նույնպես և հիվանդություններն ու փորձությունները, որ ներգործում են մեր կյանք, մեր հոգի, մեր մեջ առաջացնում են ջերմեռանդություն, զարթնացնում են, սթափեցնում են, ժամանակ են տալիս մտածելու, խորհելու, զղջալու և ապաշխարելու, Աստծուց ներողություն և օգնություն խնդրելու համար։ Դրա համար հիշեք, իմացեք, ինչ հիվանդություն էլ, ինչ փորձություն էլ որ լինի, ամեն ինչ լինում է Աստծո թույլտվությամբ, մեզ խրատելու, ուղղելու համար։ Մի տրտնջացեք, մի նեղվեք, փառք տվեք Աստծուն, Աստծուց օգնություն խնդրեք, որ հասկանաք ձեր խնդրի պատճառները։ Աստված ձեզ օգնական և պահապան լինի։ Հավատացեք, վստահեք Աստծուն, սովորեք աղոթել, սնեք ձեր հոգին, որ չկործանվեք։